Real Madrid Schule! Jetzt! Ein Visionär, der hier kommt, der nun mehr und mehr als in der Apoppe. Es ist ein Bell, Olva, Zana Graz, Hadjo, wo ich zum Nähe, Jef, Charge, wenn Karas. Hargele ayın ekse. Nah mi kani hayta alçuna buzum anı. Aracı hayta alçuna. Koska suzuman hıgın. Hayastanım hava tarma gerat. Bolor despanı tümleri. Yev micaz gayin kazma kerpi tümleri netka çişleri. Hayastani harapetçunum hava tarma gerat. Divanak gitakan korkusi. Հարգելի ներկայացուցիչներ, վարչապետի աթոռը զբաղեցնող անձը այլևս չի կարող ներկայացնել հայ ժողովուրդը և Հայաստանի Հանրապետությունը. Հայաստանում ստեղծված է քաղաքական ճգնաժամ և տեղի ունեցող զարգացումները ձևավորվել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականի և հեռացման համաժողովրդական միանշանակ պահանջ։ Այս պահանջը հիմնավորված է և թելադրված Հայաստանի անվտանգության ապահովման, տնտեսական զարգացման, ժողովրդավարական արժեքների, ազգային ինքնության պահպանման հույժ կարևոր օրակարգերը ամբողջությամբ այդ մարդու կողմից ձախողելու պատճառով։ Խնդրում ենք վերաշարադրյալի մասին հայտնել ձեր մայրաքաղաքներ, կենտրոնական գրասենյակներ, ինչպես նաև հաշվի առնել ձեր առօրյա աշխատանքում։ Նիկոլ Փաշինյանը այլևս չի կարող ներկայացնել հայ ժողովրդին և Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի հայրենակիցներ, խոսքս ուղում եմ պետական համակարգի հանրային ծառայողներին։ Հարգելի հանրային ծառայողներ, այս օրերին ձեր նկատմամբ կա մեծ ճնշում։ Փորձում են ձեզ տարբեր կերպ զսպել, սպառնալ, որոշներին արդեն աշխատանքից ազատում են մեր հայրահավաքներին մասնակցելու, մեր երդերին դիմադրությանը հայրենիքի համար մղվող պայքարին մաս կազմելու համար։ Ուրեմն, այդ նախարարների և մարսպետների որևէ բանի տեղ մի դրել, դրանց հաշված օրեր են մնացել։ Միացեք պայքարին և բոլոր նրանց, ում այս օրերին աշխատանքից ազատել են, այս ամբյոնից վստահեցնում են և երաշխավորում, որ այդ աշխատանքին վերականգնվելու են տոմի բանել ավել։ Հիմա եմ հանրային հեռուստաընկերությանը, ուրեմն այն ինչ որ անում է այս օրերին հանրային հեռուստաընկերությունը, մի հեռուստաընկերություն, ով սնվում է մեր հայրենակիցների հարկերի հաշվին, դա մեր մասված ստորությունը։ Հանրային հեռուստաընկերությունը դարձել է Նիկոլի Սերֆի ձողը կամ հայկան ժամանակի կցորդը։ Ստեղից դիմում են, խելքի եկեք, մի դարեք այդ ուսապարկերի կամակատարը, մի դարեք դրանց կոմենտների մեկնաբանողը և իրականում ներկայացրեք այն, ինչ որ մեր երկրում գոյություն ունի։ Մենք հասկանում ենք ձեզ, հասկանում ենք ձեր աշխատավարձերի չապը, բայց իմացեք, որ դուք սնվում եք ժողովրդի գրպանից, ուստեղից կոչ եք անում, խելքի եկեք և ուշկի եկեք։ Այո։ Հարգելի հայրենակիցներ, այսօր երկու դեպք տեղ ունեցավ, մեկ որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հանդես եկավ հայտարարությամբ, որ իրենք պահանջ ունեն
Տաուշի եւ Վայոցձորի մարզերում հիշոր անկլավների եւ հայկական գյուղերի մասին է։ Մենք այստեղ ենք այս պայքարը դա կանխելու համար։ Մենք ասել ենք, որ սա այլևս միայն Արցախի հարց չէ, սա գոյաբանական պայքար է։ Եվ ասել ենք, Արցախը կորցնելուց հետո կորցնելու ենք Սյունիքը, Գեղարքունիքը եւ մեր պետությունը։ Հենց սրա համար է, որ մենք ասում ենք, սա սրբազան պայքար է, այս պայքարից հետ կաններ չկա, այս պայքարից հոգներ չկա, այս պահանջիստը ոչ չկա, և կրկին ասում ենք, գնալու ենք մինչև վերջ։ Եվ մյուսը, այսօր Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը ասեց այն տեքստը, որ ամեն օր ասում է Նիկոլը ու մի քանի Նիկոլականը։ Ասեց Հայաստանում այդ մարդիկ, որ պայքարում են, դե մի 5-6000 հոգի են, 30 տարի երկիրը քաշել են անդունդի մեջ, իշխանության համար են պայքարում, վերցրեք նայ, ասեց ուղի այդ խոսքերը, ինչ ամեն օր ասում է Նիկոլը ու իր խմբակը։ Որտեւ սրանց տեքստերը նույն տեղում է գրվում, որտեւ սրանց նույն նպատակը ունեն։ Ժողովուրդ ջան, եկեք ստեղից մի անգամ նորից հայտարարենք, որ և Նիկոլը, և Ալիևը ուղարկելու են երկուսին գրողի ծածը, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Եվ վերջում, նորից խոսքս ուղում է ոստիկանությանը, այսօր շատ ենք կանրադարձել, տղեր, երկար բարակ խոսքեր չեմ ասում, խելքի եկեք, չապը ազդում եք, տեղիք մի տվեք դրանց ճշումներին, Նիկոլի նպատակն է ձեզ ներքաշի իր ապօրինի և հանցավոր արարքների մեջ, դուք ես ժողովրդի ճնշումը չեք կարող կասեցնել, հետևաբար քրեական գործեր մի շարակեք, ընդամենը դա եմ ասում։ Վաղվա մեր անելիքների մասին, սիրելի հայրենակիցներ, նույն տեմպով շարունակում ենք, վաղը ժամը 12-ից տարբեր ուղություններով տեղիք ունենան ավտոերթեր։ Մենք մի անգամ պայմանավորվել ենք սա կիսատնկարը, վաղը 12-ից բարձր երաժշտությամբ Երևան քաղաքում Արցախի դրոշներով ամեն մեկը կազմակերպեք 2-3 մեքենայով ավտոերթ։ Մենք ամբողջ քաղաք պետք է ողողենք Արցախի դրոշով, երագույնով, զարդի լավ, սա շատ կարևոր է։ Դրանից հետո շարունակում ենք անազատության ակցիաները։ Սիրելի հայրենակիցներ, նորից եմ ասում, շատ կարևոր է ամեն ինչ ճիշտ պլանավորված գնումը։ Դուք տեսնում եք, օրեցօր մեզ միանում են նոր մարդիկ, առավոտվանից դուրս են գալիս, մինչև այս ժամը, նայեք մեր շարքերը, մի հատ նայեք ձեզ, մենք տին ամուր գնում ենք առաջ, ժամը 12-ին զուգահեռ շարունակում ենք անազատության ակցիաները, իսկ 16:00-ին հավաքվում այս հրապարակում, կարևոր գործ ունենք անելու, անազատության ակցիաները շարունակում ենք մինչև 16:00, այնուհետև հավաքվում այս հրապարակում, պատրաստ եք, դինդ եք, ամուր եք, ուրեմն, նորից կրկնեմ, 12-ից ավտոերթեր, այնուհետև անազանցյան ակցիաներ, իսկ 16:00-ին հավաքվում ենք ստեղ, կարևոր գործ ունենք անելու։
Սիրելի հայրենակիցներ, մեկ անգամ եւս, միություն